Շնորհակալություն։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, նախագիծը, որ ներկայացվել է երկրորդ ընթերցմամբ քննարկման եւ վստահեմ նաեւ կքվյարկվի, իր մեջ պարունակում է բազմաթիվ ռիսկեր, խոսքի ազատության դեմ ուղված կոնկրետ գործողություններ եւ այս մասով իր մտահոգությունն է հայտնել նաեւ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը եւ ես ուզում եմ արձանագրել, որ այս նախագիծը ակնհայտորեն ոչ թե մեկ, այլ մի քանի քայլ հետ նախագիծ է, որովհետև երկար ժամանակ պահանջվեց, որպեսզի ապաքրեականացվի զրպարտություն եւ վիրավորանք ձևակերպումը։ Եվ հիմա ստացվում է, որ զրպարտություն եւ վիրավորանքը քրեականացվում է։ Եվ ինչ է ստացվում, որ այդ նախագիծը խորթան բերելով մենք ուղակի մամուլի ազատության դեմ կոնկրետ ոտնձգություն ենք անում, որ դեպքում էլ որ բերվի, ես ուզում եմ արձանագրեմ, որ ակնհայտորեն լրագրության դեմ իրականացվող քայլերը հաջորդում են մեկը մյուսին, հաջորդն էլ եք բերելու, մյուսներ եք բերելու, այսինքն դրանք գտնվում են բոլոր օրակարգում եւ այսօր նույնիսկ լրագրողները ակցիա են իրականացնում, մյուս օրենքի հետ կապված, որը 5-րդ հարցն է ընդգրկված եւ ես ուղղակի ուզում եմ այստեղ հայտարել, որ լինելով լրագրողի իշխանություն, ես ակնկալում էի, որ այլ վերաբերմունք կլիներ լրագրողների եւ խոսքի ազատության նկատմամբ եւ հիմա ստացվում է, որ եթե նույնիսկ մենք ուզում ենք լրագրողներին որևէ կերպ օգնել, լրագրողներին նպաստել նրանց ազատությանը, գործունեության, մենք մեր բոլոր քայլերով իրականացնում ենք հակառակը։ Եվ դուք հետևողականորեն բոլոր նախագծերով, ես չեմ մյուս, մյուս չեմ մյուս, բոլոր նախագծերով իրականացնում եք այդ քայլերը, ու ինչքան էլ որ հիմա հակափաստարկներ ներկայացմեն, որևէ արդարացում չունի, որովհետև ամենաբարձր միջազգային իրավապաշտպան կազմակերպություններն անգամ արձանագրել են, որ Հայաստանում մամուլի ազատությունը մտահոգիչ վիճակում է։ Շնորհակալություն։